Եվ այս գեղեցիկ երգից հետո պետք է շարունակենք երաժշտության թեման եւ ողջունենք մեր այսօրվա առաջին հյուրին, մեր տաղավարում է Մարինե Գրիգորյան, օպերային երգչուհի, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար եւ գիտենք ու հեռուստատեսողներին պատմենք, որ դուք բնակվում եք իրականում Հռոմում, բայց այն հայտնի ռեյսի հետ միասին եկաք Հայաստան։ Ինչու եկաք Հայաստան այդ ռեյսով, ուզում եմ սկզբից հասկանալ։ Նախ ողջույն, շնորհակալ եմ հրավերքի համար։ Այո, բնակվում եմ Հռոմում, ինչու եկա Հայաստան, որովհետև մտածեցի, որ այդ դժվարին պահերին այնտեղ արդեն շատ մեծ թափով սկսվել էր վիրուսի տարածումը, մտածեցի, որ ավելի լավ է ընտանիքի կողքին լինել, Հայաստանում լինել, միգուցե ինչ որ, իհարկե ես բժիշկ չեմ, բայց ինչ որ մի բանով կկարողանամ օգնել, գոնե ընտանիքի կողքին լինել եւ նաև իմ ընտանիքը Հայաստանը իմ կողքին լինի, որովհետև այնտեղ մենակ մնալու ու այդպիսի մեծ համաճարակի մեջ բավականին դժվար է։ Եկաք ու մնացիք, չեք կարողանում մնալ, որովհետև ճանապարհները փակ են։ Հայրենիք վերադառնալը շատ լավ է, որ եկել եք Հայաստան, բայց ինչպես գնացիք Հռոմ, ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Բավականին դժվար ճանապարհով նախ գնացի մրցույթի մասնակցելու, և մրցույթը հաղթելուց հետո ընդունվեցի համալսարան այնտեղ և այդպես մնացի սովորելու, մնացի աշխատելու, մնացի, իհարկե շատ երկար չի, ընդամենը 4 տարի է, բայց հայրենիքից հեռու բավականին երկար է։ 4 տարիների ընթացքում հետ եք հասցրել համագործակցել, որտեղ ելույթ ունենալ։ Իհարկե երաժիշտի համար Եվրոպան շատ ավելի հեշտ է իր արվեստը տարածելու։ Համագործակցել եմ Teatro de Unite թատրոնի հետ Վիտերբո քաղաքում, այնտեղ բեմադրեցին Տրավիատա եւ ես իմ մասնակցություն ունեցա, հետո համերգները դե ոնց ասեմ, ամեն շաբաթ, եթե ոչ ամեն 3 օրը մեկ համերգներ է լինում ու նախ եկեղեցիներում եմ շատ երգում ու բնականաբար փորձում եմ տարածել հայ հոգևոր երաժշտությունը ու ինչ եկեղեցի էլ որ լինի, որ ուղղության, որ կրոնի ուղղության էլ լինի, ես անպայման գնում եմ երգում եմ ու անպայման հայ հոգևոր երաժշտություն, կարծում եմ որ դա շատ մեծ ռոպագանդա է, որպեսզի աշխարհը ճանաչի մեր հայ հոգևոր երաժշտությունը։ Եվ ինչպես են ոչ հայերը ընդունում եւ ընկալում այդ երաժշտությունը։ Իրենք են հենց, իրենք են ուզում, որ հայ հոգևոր երաժշտություն հնչի, որովհետեւ հայ երաժշտությունը նախ բուժիչ է, ինչպես գիտենք, նարեկաց ու եւ մեր բոլոր հոգևոր ստեղծագործողների գործերը, եւ բացի դրանից միշտ խնդրում են, որ արդյոք ունենք ինչ-որ սկավառակ հայ երաժշտության, հոգևոր երաժշտության հետ կապված, որ գնենք, ունենանք, ու եվրոպացիները նաև շատ մուսուլմաններ, որ լսում են ինչ-որ համերգի ժամանակ, քանի որ իմ բոլոր համերգներին, ինչ տեսակի համերգ եմ ուզում դա լինի, բոլոր համերգներին հայ երաժշտություն է հնչում, բոլոր։ Իմ ամենակարևոր պայմանը համերգների դա է, որ պետք է լինի գոնե մեկ հատ հայ երաժշտություն։ Կապ չունի հոգևոր, կարող է լինել Կոմիտասի աշխարհի ստեղծագործություններ ժամանակակից։ Կարելի ասել, նաև ռոպագանդայով է զբաղվում հայ երաժշտությունը։ Կարծում եմ իմ կյանքի ոնց ասեմ, միսիան, հա, դա է, որ ես ռոպագանդեմ հայ երաժշտությունը Եվրոպայում, աշխարհում, ոչ միայն Եվրոպայում։ Ձեր խառնվածքից կարող եմ ենթադրել, որ դուք անգործ նստել չեք կարողանում, եւ այսքան ժամանակ է Հայաստանում եք, հայրենիքում եք, ինչ եք էստեղ արել։ Նախ որ եկա Հայաստան, հա, 14-ը բոլորին հայտնի է արդեն, որ մնացին կարանտինում, այդ ընթացքում Բիայնա Մահարի օգնությամբ ես կարողացա այդ կարանտինի 14 օրերի համար օրագիր նկարել ու բոլորը արդեն գիտեն։ Բիայնա լուսանկարչուհի, այո, մեր հետ է, մենք միասին էինք, այո, սենյակից սենյակ հեռախոսով խոսելով, քանի որ հնարավոր չէր ոչ մի ձև հանդիպել, կապ ունենալ, հեռախոսակապերով այդպես որոշեցինք, որ պետք է օրագիր նկարենք ու հանրայինով ինտերնետային եթերներ գնացին, հետո այնուհետև երբ որ դուրս եկանք այդ կարանտինից, իհարկե նորից չէի կարող ձերքերս ցալածնել, որոշեցինք, որ իմ շատ մտերիմ երաժիշտ ընկերների հետ, որոնց շնորհակալ եմ, անունները հավանաբար կնշվեն, ես չնշեմ, դուք կնշեք, որպես Ռուզաննա Գրիգորյան դաշնակար, Գայան Սահակյան սոպրանո, Հայկ Վարդանյան տենոր եւ Մարինե Գրիգորյան երգչուհի։
Այո, նախաձեռնեցի ինքս եւ Զանգելով, արդեն կարանտինի ընթացքում Զանգելով, պայմանավորվելով եւ դուրս եկա Երևանում հանդիպեցինք հենց Տաշնակահարի տանը Ռուզաննա Գրիգորյանի շատ մեծ սիրով աջակցեց իշտ անը հենց նկարահանեցինք համերգ, որ պետք է օնլայն եթեր կնար եւ շնորհակալություն հայտնենք մեր բուժաշատողներին, որովհետեւ իրականում ես արդեն կարանտինի ընթացքում տեսնում եի թե ինչքան են տանջում այդ մարդիկ, ինչքան են հոգնում մեր համար, որ ամեն ինչ հրաշալի լինի ու հրաշալի կարանտին ունեցանք, դա էլ ասեմ, որ Գևորգ Սիմոնյանի ղեկավարությամբ, որ նաև նորից բուժաշխատող է, ամեն ինչ շատ հրաշալի կազմակերպված կարանտին էր ու դրանից հետո ես որոշեցի, որ անպայման պետք է շնորհակալություն հայտնեմ, դե արդեն հիմա շատ-շատ այդպիսի համերգներ են տեղի ունենում։ Միանում ենք բոլոր շնորհակալություններին իհարկե մեր բուժաշխատողներին, եւս մեկ անգամ կոչ ենք անում սիրելի հեռուստատեսողներ ձեզ պարետատան բոլոր ցուցումներին հետևել եւ դրանով օգնել իրականում եւ առաջին հերթին մեզ բոլորիս եւ իհարկե մեր բուժաշխատողներին, որպեսզի նրանք էլ ի վերջո գնան իրենց ընտանիքներին մոտ։ Այս պահին փոքրիկ տեսանյութ դիտենք, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը։ Մեր հյուրի Մարինե Գրիգորյանի կատարումներից մեկն էինք վայելում, Բելինի մրցույթն էր սա եւ ես առաջին մրցանակ շահեցի անցած տարի էր։ Շնորհավորում ենք ձեզ, շատ շնորհակալ եմ։ Ուշացումով, բայց շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհավորանք նաեւ միանում եմ նաեւ ես եւ բացի այն շնորհակալական համերգից բուժաշխատողների օնլայն համերգներ էլի լինելու են նույն խմբով։ Նույն խմբով չէ, որովհետև իրականում մենք խումբ չենք, ուղղակի ընկերների, այսպես ընկերների խումբ էր, հա։ Բայց օնլայն համերգը լինելու է ուրիշ կազմով, Անդրանիկ Մալխասյան, հավանաբար բոլորը ճանաչում են, Անդրանիկի հետ կունենանք ելույթ, նորից Ռուզաննա Գրիգորյանը կնվագակցի, առաջիկայում դա է նախատեսված, հետո կտեսնենք, ուրիշ Սիրի եմ պատրաստվում, ձայնասկավարակ եմ պատրաստում, թողարկել հենց հայ հոգևոր երաժշտության, մտածեցի ինչու ոչ, քանի որ ես Հայաստանում եմ եւ ամենալավ տեղը հայ հոգևոր երաժշտություն ձայնագրելու դա կլինի Հայաստանը եւ այս պայմաններում ամենալավ տարբերակ աշխատելու դա է եւ հետս կտանեմ անպայման Եվրոպա։ Այս պայմաններում երբ որ չեք գնում թատրոն, հա, երբ որ չկա փորձատեղ, մասնավորապես օպերային երգիչների համար մի քիչ դժվար է տնային պայմաններում ձայնը եւ ձայնալարերը պահել մարզական վիճակում, այսպես ասենք։ Մեր շենքում կա օպերային երգչուհի, չեմ ճանաչում, չեմ տեսել, բայց նրա ձայնը շատ հաճախ լսում ենք ամբողջ շենքով, որովհետեւ նա փորձ է անում։ Ինչպես եք այս հարցը դուք լուծում։ Ինձ համար ավելի հեշտ է, որովհետև Իտալիայում էլ ես ինքս տանը երբեք չեմ պարապում, շատ վատ բան եմ ասում հիմա օպերային երգիչի համար, բայց տանը երբեք չեմ սովորում, չեմ պարապում, եթե սովորում եմ անցային աչքերով միայն, կարդում եմ, բայց կարծում եմ, որ բոլոր պրոֆեսիոնալ երկիչներն էլ կարող են այդպես սովորել ու պահպանել նույնիսկ ձայնը, հատուկ վարժություններ կան, որ հնարավոր է լուր, բայց պահպանել ձայնը, ինչ որ վարժություններ անել։ Մեր շենքում ապրող օպերային երգչուհին չգիտի երևի այդ վարժությունների մասին։ Չէ, վստահ եմ, որ գիտի, վստահ եմ, որ գիտի։ Ուղղակի երբեմն հարկավոր է երգել նաև, հա։ Հարկավոր է երգել։ Ես հիմա իմ դաշնակահարուհու հետ, Ռուզաննա Գրիգորյանի հետ եմ իմ փորձեր անում, ի դեպ ձայնասկավառակն հենց երգեհոնահարը, երգեհոնով է լինելու, ինքն է լինելու երգեհոնահարը։
իր տանն եմ երկում, հարմարությունները կան, բարեբախտաբար, բայց շատ լավ հասկանում եմ այն մարդկանց, ովքեր որ շենքերում են բնակվում ու մի քիչ դժվար է, ոչինչներ եք իրանց, որ հետո դիմանում եք, երաժիշտները, առհասարակ երաժիշտների համար մի քիչ դժվար է նվագել, երգել, պետք է, դա հարկավոր է ստեղծագործական ֆորմայի մեջ մնալու համար։ Շնորհակալություն ձեզ մեզ հյուրընկալվելու համար եւ այն նախագծի համար, որի մասին խոսեցինք, այդ շնորհակալական համերգի, եւ հուսանք, որ շատ շուտով արդեն ձեր ձայնասկավառակը կկարողանանք գնել եւ գոնե այդ տարբերակով լսել։ Մեծ սիրով, ես վստահ եմ, որ այս ընթացքում, այս եթերից հետո հատկապես վստահ եմ, որ կգտնվեն մարդիկ, ովքեր կաջակցեն եւ մինչև աշնան վերջ այդ ձայնասկավառակը արդեն կունենանք։ Հուսակ, շնորհակալ ենք եւս մեկ անգամ, մեր տաղավարում էր Մարինե Գրիգորյանը, օպերային երգչուհի, շարունակում ենք եթերը։